առաջարկվում է մարտի 16-ին 20 թվականի մարտի 16-ին հայտարարված եւ մինչեւ օգոստոսի 12-ը երկարաձգված արտակարգ դրույցան ժամկետը 20 թվականի օգոստոսի 12-ից ժամը 17:00-ից 30 օրով մինչեւ 20 թվականի սեպտեմբերի 11-ը ժամը 17:00-ն ներառել ժամկետով երկարաձգել։ Սա արտակարգ դրույցան ժամկետի 5-րդ երկարաձգումն է եւ միաժամանակ, ինչպես նշված, մեղմացումներ են արկա նախ վերացվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող անձանց ՀՀ մուտքի արգելքը միաժամանակ նախատեսվում է որ Հայաստանի Հանրապետություն մտցгорցելis եթե անձի նկատմամբ չի կիրառվում հոսպիտալացում, ապա վերջինս 14 օրով ինքնամեկուսացվում է, սակայն ունի նորամուծություն կա որ 14 օրվա ընթացքում հնարավոր է իրականացնել համապատասխան թեստ եւ բացասական ելքի դեպքում ինքնամեկուսացման ռեժիմը փոխվում է վերածում է Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում հավակների եւ ցորձադուլների արգելքը, որը փոխարինվում է թույլտվությամբ, սակայն ողջակի կանոնների պահպանման պայմանով, մասնավորապես անհրաժեշտ է բարետի համանվաց կարգով եւ պահանջների համապատասխան դիմակի գրումը եւ սոցիալական հերավորության պահպանումը, անձանց միջև առնվազն 1.5 մետրի տարածության պահպանումը մեղմացվում են ընտանեկան առողջությունների եւ ժամանցային բնույթի միջոցառումներ կազմակերպելու, անցկացնելու կամ դրանց մասնակցելու սահմանափակումները, թույլատրելով դրանց կազմակերպումը, անցկացումը եւ մասնակցությունը թե՛ բաց, թե՛ փակ տարածներում, բայց ոչ ավելի քան 40 մասնակցով եւ պահպանելով Կառիդի կողմից համանվտանգության կանոնները։ Մեր ածվել է առավելագույն չափամասնով ապրանքների փոխադրման ծանրափակումներ կիրառելու հնարավորությունը։ Վարակակիրների հայտնաբերման եւ ինքնամեկուսացման նպատակով էլեկտրոնային հսկողության կարգում հստակեցվել է միայն վարակակիրների կոնտակտավորների եւ ինքնամեկուսացված անձնած մասով համապատասխան տվյալներ տանալու հնարավորությունը ոչ ավել քան 14 օրյա ժամկետի կտրվածքով։